Sărtanți, ասենք parc tiroce. Sireli, եղբայրներ, քույրեր, Էստեղ ամեն մի հոգի, որ իր անդրությունը տվել է Հիսուսին, այդ օրից Սատանան քեզ պատերազմը հայտարարել. Եվ մենք գիտենք, որ հոգևոր կյանքը պատերազմ է. Եվ նա պատերազմում է, որ քեզ հավատքից գցի. Միգուցե քո կյանքի մեջ նեղություններ են եկել, դժվարություններ կա, պրոբլեմներ, եւ սկսել ես աղոթել, եւ աղոթում ես այդ պրոբլեմ ավելի ամեծանում, նեղությունները ավելի են շատանում, պատերազմա հոգուտ աշխարը, եւ դու տեսնում ես, որ Սատանան նետեր ա ուղարկում ուղիղ քո հավատքին, որ դու չնայես Հիսուսին, որ դու նայես քո պրոբլեմի մեծությանը, քո նեղություններին, որ հուսահատություն գա քո հոգու աշխարը, Սատանան պատերազմում է, որ քեզ հավատքից գցի, որտեղ մենք գիտենք, եղբայրներ, քույրեր, ինչքան էլ ինքը պատերազմը թեժացնի, բայց այն խոսքը, որ բնակված է քո մեջ, այդ խոսքի դեմ նա կարողություն և զորություն չունի, նրա բոլոր նետերը մարացեն այն վահանի դեմ, որ բնակված է քո մեջ, և այդ վահանը Աստծո կենդանի խոսքն է. Եվ նա պատերազմում է, որ դու այդ վահանը թողնես. Մի համար կարդում եմ Հովանու ավետարանի մեջից, որ եթե նեղության մեջ ես սիրտ առնես, որտեղ այստեղ Հիսուսը մեզ մխիթարող խոսքեր է ասում, եղբայրներ, քույրեր, Հովանու ավետարան 16-րդ գլուխ 33 համարից եմ կարդում. Այս բաները ձեզի խոսեցա, որպեսի ինձ մով խաղաղություն ունենաք. Աշխարի մեջ նեղություն պիտի ունենաք, բայց քաջասիրտ եղեք, ես աշխարին հաղթեցի. Այո, այսօր միգուցե դու նեղություններ ունես, պատերազմը ներսից և դրսից ա, և նայում ես հարցակում կավրետ, հակառակորդին չնարքներ ունի, կիրառում ա քո կյանքի մեջ, բայց Տերն ասեց, քաջասիրտ եղեք, ես հաղթել եմ աշխարին, այն ինչ որ պատերազմում ա քո դեմ, դրան հաղթել ա Հիսուսը, դրան ջախջախել ա Հիսուսը, և նա քեզ ասում ա, մի վախեցի, քաջասիրտ եղի, ինձանում խաղաղություն ունեցի, ես հաղթել եմ աշխարին. Եղբայրներ, քույրեր, մի անձնավորություն կար, Ղազարոս անունով, որ աղքատ էր, մենք բոլորս գիտենք իրան, իր մասին շատ քիչ ա գրված ավետարանի մեջ. Ես ուզում եմ այդտեղը կարդանք, Հուկաս ավետարանի մեջ 23-րդ համարից եմ կարդում. Ղազարոս անունով աղքատ մկար, վերքերով լեցուն, որ անոր դրանը, հարուստի դրան առջև դրված էր, և կփափագեր, որ այն հարուստի սեղանին ընկած փշրանքներեն իր փորը լեցներ, նաև շուներն ալ կուգային ու անոր վերքերը կլիզեին. Այդքան բանն ընդամենը գրված, և գրված է, որ Ղազարոսը երկնքի արքայության մեջ է, բայց երկրավոր կյանքի իր մասին այդքան քիչ է գրված. Եղբայրներ, քույրեր, Ղազարոսը մեկը չուներ, որ իրան կերակրեր, նրան տարեդրել էին հարուստի դրան մոտ, նա կերակրվում էր Սատանայի ծառայի փշրանքներից, մեկը չկար, որ իրան կերակրեր, մեկը չուներ. Ինչ եք մտածում, Սատանան ինչ մտքեր կբերեր, եթե դու հավատում ես Աստծուն, ուր է քո Աստվածը, հլնայի քեզ, դու կերակրվում ես Սատանայի ծառայի փշրանքներից, դու մեկը չունես, որ քեզ կերակուր տա. Գրված ասպա Ղազարոսը վերքերով լեցուն էր, ինչ մտքեր կտար, դու հավատում ես Աստծուն, բայց վերքերը ինչի կան քո կյանքի մեջ, ինչի են այդ վերքերը հայտնվե, ինչի մեկը չկա, որ այդ վերքերին դեղ դնի. Այսօր եթե քո մարմնի վրա մի վերք կլնի, 10 հոգի դեղ դնող կլնի, բայց Ղազարոսի վրա մեկը չկար, որ դեղ դներ, շներն էին լիզում այդ վերքերը, և ինչ պատերազմ կուղեր Ղազարոսի դեմ Սատանան. Ուր ա քո Աստվածը, դու անգամ կերակուր չունես ուտելու, ուր ա քո Աստվածը, շներն են քո վերքերը լիզում, բայց Ղազարոսի հավատքի վրա չկարեցավ. Ղազարոսը մտել էր Աստծո խոսքի հանգիստը, նա հանգստություն էր գտել ոչ թե կերակուրի մեջ, ոչ թե առողջ մարմնի մեջ,
Նա հանգստություն էր գտե տիրոջ խոստումների մեջ եւ հասավ տիրոջը։ Փառավորվի մեր տիրոջ անունը։ Նայեք մի մարդի, որ վերքերով լեցուն էր, մի թշվառ մարդի, որ այսպես նայես, դժոխքի դռները չկարեցան հաղթեին, որտեւ իր մեջ կենթանի հավատք կար։ Ինչքան էլ սատանան պատերազմեր, այդ հավատքի դեմ նա կարողություն չուներ։ Ինչքան էլ պատերազմեր հոբի դեմ, հոբի մեջ մի կառույց կար, որ դժոխքի դռները չէր հաղթի այդ կառույցին։ Եղբայրներ, քույրեր, այսօր միգուցե քո կյանքի մեջ պրոբլեմա հայտնվե, մոտեցել է սատանան, եթե դու Աստծո որդի ես, հրամայիթո ես քարերը հաց դառնան, հրամայիթո ես պրոբլեմները վերանան, եթե դու Աստծո որդի ես, նա կասկածով մոտենում է, որ քո մեջ կասկած գծի, եթե դու Աստծո որդի ես, մենք կարիք չունենք, որ քարերը հաց դառնան, մենք տեսել ենք Գողգոթայում Քրիստոսի խաչելությունը, մենք հավատում ենք, որ Հիսուսը մեզ սիրելով խաչվել է, ոչ թե քարերը պետք է հաց դառնան, որ մենք տենանք Հիսուսը սիրում է, այլ Գողգոթայի խաչով ենք տեսել, որ նա մեզ հավիտենական սիրով է սիրում, եւ այդ քարերը, եթե պետ լինի հաց կդառնան, եթե Տերը կամենա, սատանան մոտենում է կասկածներով, որ քո հոգու աշխարհը կասկած գցի, որ դու չկրտնես տիրոջը, ուրեմն ինչ նեղություն կգա քո կյանքի մեջ, ինչ պրոբլեմ կլինի, դու նայի Հիսուսին, դու նայի Հիսուսին եւ մի կասկած իր սիրո վրա, եղբայրներ, քույրեր, եւ մենք այս հավատքով պետք է կանգնենք աղոթքի Տեր, ինչքան որ կասկածել եմ քո սիրո վրա, քո խոստումների վրա, զղջում եմ քո առաջ, ես հավատում եմ, որ դու ամեն օր իմ հետ ես, մինչև աշխարհի վերջը, ընդամենը մի կասկած իր խոսքի վրա, եթե դու կրտնես տիրոջ խոսքին, Աստծո խոսքը քեզ կազատի, եթե պրոբլեմն էլ երկարի, Աստծո խոսքի մեջ հանգստություն կա, Հիսուսն ասեց, ինձ անում խաղաղություն ունեցեք, դու մտի Հիսուսի հանգիստը, պրոբլեմը կլուծվի, նեղությունը կանցնի, դու մտի Հիսուսի հանգիստը, փառավորվի Տերը, ամեն։